Oh,
Okay.
agapetatis passaudicum paratus. Araegem mundutes meu patane, devas a prestagat. Evdin el pastunagis meze parabanagis cum paratus. Sicoe carogutune zorutune par carudianis. Հարցրարարեք ըստ Ձեր Աստված մեր, երգիր բաքեք բադվանջանի ոդից նորա զիսուրպե։ Մովսես եւ Արոն երգիցուկ նորա, Սամվել ընդայնոսի որ կարդան զանը նորա։ Գարթային արդեր եւ նա լսեր նոցա, եւ իսյուն ամբող խոսեր ընդնոսա։ Բայց զրկայություն նորա եւ սրամանոս զոր երդնոցա։ Ձեր Աստված մեր, դու լսեիր նոցա, Աստված, դու քավիչ լինեիր, վրեժխնդիրի վերա ամենայն գործոց նոցա։ Բարձրարեք ըստ Ձեր Աստված մեր եւ իր փակեքի յառը սուրբ Արքոն եւ Օրքո եւ Օգույն Սրբո։ Այժմ եւ միշտ ավելյան ավելի գործան։ Ալելույա, ալելույա, Սիոնի մեջ օրհնությունը քեզի վայել է Աստված, Երուսաղեմի մեջ ուխտը քեզի դիմադրուցվի։ Խաչին մասին քարոզությունը հիմարություն կտվի գորուստի ճամբուր մեջ գտնվողներուն համար, մինչ մեզի բրգության ճամբուր մեջ գտնվողներուս համար Աստուծո զորությունն է անիգա։ Արդարև մարգարեության մեջ գրված է, իմ աստուններուն իմ աստուծունը պիտի խափանեմ, խելացիներուն խելքը պիտի գործընծնեմ։ Այն ադեն, ուր պիտի մնան իմ աստունները կամ ուսյալները և կամ այս աշխարհի հարցերը կնողները։ Չէ որ Աստված ցույց տվավ, թե այս աշխարհի իմաստությունը իմարությունը, որովհետև աշխարհը իր ունեցած իմաստությամբ չգրծավ ճանչնալ Աստված, և անոր իմաստությունը ուստի Աստված ուզեց հիմարություն համարված խաչին կարոզությամբ բրգել անոն, որ կհավատան։ Եվ թեպետ հրյաներ հրաշք ուզեն, իսկ գույներ իմաստություն կպնդրեն, մենք խաչված Քրիստոսը կկարոզեն, որ կայտագություն է հրյաներուն համար և հիմարություն հեթանոսներուն համար։ Թեպետ նույն այդ հրյաներեն ու գույներեն դանչվածներուն և թարցի եկածներուն համար անիկա Քրիստոսն է, Աստուծո զորությունը և Աստուծո իմաստությունը։ Ասեին որոդում ընլինել, կեսքն ասեին, հրեշտակ խոսեցավ ընդնվամ, հադասկանի էտ Հիսուս և ացև, ոչ վասնի մինչ եկն բարբարս այս, այլ վասն ձեր, այժմիկ դադաստան է աշխարիս այս օրեք,
այժմ իշխան աշխարհիս այսօրին ինգեսի արդակս եւ ես հոժան բարձրացա եկրե ժամենես ընկծեցի օրը Oh.
Vasan Sırpazan Hayrabedin Merod Yarın Yarın Karekni Sırpaznakuin Gatoligosi Եվ ամենայն ուղափար եպիսկոպոսաց, քահանայից եւ սարգավակաց, եւ ամենայն ուխտի մանգանց սրբո եկեղեցվույս, ըստ դեր աղաչեսցուք։ Amen.